2026 թվականին Ամենակարերցը մաղթում է խաղաղություն հայոց երկրի եւ մեր կին այն հայերը, որոնք սիրում են հայրենիք, որոնք խիղճ ունեն, որոնք հաւատք ունեն, երկիր անցնի նմանատիպ մարդկանց ձեռքը։ Եւ եթե հանկարծ այս ժողովուրդը ճիշտ ընտրություն պիտի չանի, մեզի պես մարդիկ հաջողություն ստեսում, գնացեք այդպես անեք։ Հաջողություն։ Ձմեռ պապը, դա Նիկո հայոց հայրապետն է։ Եվ այդ ծառն է, դրախտի կենաց ծառն է։ Տա Աստված, որ հայոց ազգը կենաց ծառից բաժին ունենան, ճիշտ ընտրություն անեն, ճիշտ մարդկանց ընտրեն, կաշառքով չընտրեն, հասկացար, վախով չընտրվեն, ելնեն կանգնեն իրանց հայրենիքը պաշտպանողների կողքը եւ գնան առաջ։ Առաջ Աստված։ Մեր Տերն Աստված է, Գրիգոր Լուսավորիչի բարեխոսությամբ։ Հաջողություն։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։